Kami kami ins noren katani heronera veli ameni tsameni. Hello Europe, hello from the capital Yerevan, precisely from the finest room of public television company of Armenia. Լավ հայերենի համար սեղմեք մեկ, ինչպես հասկացաք, մենք այսօր խոսելու ենք Եվրատեսիլից, մասնավորապես մանկական Եվրատեսիլից։ Օրեր առաջ Մալենան մեր պատվիրակը ներկայացրեց իր երգը և սկսվեցին քննարկումները։ Իսկ ես այսօր քննարկում եմ այդ քննարկումները։ Սկսեցինք։ Մալենան 14 տարեկան է, իսկական անունը Արփի է։ Նրա Instagram-յան էջից հասկացա, որ տարված է երաժշտությամբ և բավականին լավ էլեկտրոկիթառ է նվագում։ Whatever happens in the future, trust in destiny. Նա պետք է Եվրատեսիլին մասնակցեր դեռևս անցած տարի, սակայն ինչպես գիտեք, Հայաստանը հրաժարվեց Եվրատեսիլի 2020-ից, սակայն շատերը դեռ հիշում են Մալենայի անցած տարվա մրցութային երգը։ Այս անգամ երգը կոչվում է «Քամի քամի»։ Երաժշտության հեղինակը Դավիթ Բադալյանն է։ Խոսքերի հեղինակներն են Դավիթ Բադալյանը, հենց ինքը Մալենան, Դավիթ Ծերունյանը և Վահրամ Պետրոսյանը, իսկ երաժշտական պրոդյուսերը Անուշիկ Տերղուկասյանն է։ Իսկ այսքան քննարկված և մեկ օրում 200,000-ից ավելի դիտում ունեցած տեսահոլովակի ռեժիսորը Արթուր Մանուկյանն է։ Միջայլոս տեսահոլովակն արդեն 400,000 դիտումին է հասնում։ Ու մի քանի օրում։ Եվրատեսիլը մեր հանրությունը միշտ սրտին մոտիկ է ընդունում։ Եվ պատահական չէ, որ այս անգամ էլ կարծիքները տարբեր էին, մեկնաբանությունները բազմազան, և ամենաշատը մարդիկ քննարկում էին այն, որ չէին հավատում, որ Մալենան 14 տարեկան է։ Երկը վատը չի, բայց պետք է հասկանալ, թե այս հոլովակում Մանուկը ո՞ր մեկն էր։ 14 տարեկան 24 տարեկանի մատորով։ Նույնիսկ երկը մեծերի մրցություն ներկայացնեիք էլի։ Ասենք Անդրեի Շուլուլեմ Շուլուլեմն ավելի մանկական էր, քան սա։ Ինձ մի բան է հետաքրքիր մենակ, որ հաղթանակած վերադարձավ Հայաստան Մալենան։ Այդ ժամանակ ի՞նչ կոմենտներ եք անելու։ Ոչինչ չունենալով երեխայի դեմ ասեմ, որ առհասարակ մանկական Եվրատեսիլի կերպար չեք ընտրել։ Ոնց է էլի ստացվում, որ օտարերկրացիները զարմացած են ու շատ հավանել են, իսկ հայերը ինչպես միշտ բողոքողի դերում են։ Հաջողություն Մալենային։ Ու այսպես մոտավորապես 635 և ավելի մեկնաբանություններ ու գրառումներ։ Իսկ արտասահմանում շատերն ուրախացել են, որ Հայաստանը կրկին վերադարձել է Եվրատեսիլ ու արդեն քամին նրանց ֆավորիտ երգերի ցանկում է հայտնվել։ Ես պատրաստ չէի այս բացմանը, գույները, ձայնը, լավ, շարունակենք վայելել։ Վաու, նա կարծես Արիանա Գրանդեն լինի։ О, да, это что за Элена Форейра? О, айо, айс ове айс Элена Форейрон, աստված իմ. Ух ты. Реально как Ариана. Это просто супер. Ես փշակաղվում եմ։ Эта песня идёт в мой плейлист. Верч, այս երգը հայտնվում է իմ плейլիստում։ Սրանով նույնիսկ կարելի է մեծերի Եվրատեսիլ գնալ։ Սա սուպեր, ժամանակակից է։ Նա կարծես երիտասարդ Դուա Լիպան լինի։ Սա մանկական Եվրատեսիլի մակարդակ չէ։ Սա ավելի բարձր է։ Սա բոմբ է։ Մալենայի երգը հավանել են նաև Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցները։ Լոնդոնում ապրող հայտնի բլոգեր Նուշը նույնպես անդրադարձել է երգին և բավականին էմոցիոնալ անդրադարձ է ստացվել։ Բրավո, աղջիկ, բրավո։
Հայաստանը վերադարձել է իսկական բոմբով։ Երևի մտածեք, որ ես կողմնակալ եմ, քանի որ ես էլ եմ հայ, բայց սա մեր համար կարևոր է, որովհետև հայերի համար ինչ որ մի դրական բան է պետք, մանավանդ այս շրջանում։ Մալենա, ես հպարտանում եմ քեզնով։ Նուշից ոգեշնչված մեկ այլ բրիտանացի YouTube-յան բլոգեր նույնպես լսել է երգը ու շատ է հավանել։ Տեսեք ինչ արտիստիզմ, պարային ռիթմերը, նրա շարժվելը տեսեք, հաղթողն է նա։ Իսկ այ Ամերիկայում, եթե հնարավորություն ունենայինք վերկելու, ապա հաստատ մեզ ձայն գտային։ Սա ես չեմ ասում, սա ամերիկացի մի շարք բլոգերներ են ասում։ Ես չեմ հասկանում նա ինչ է ասում, բայց ես ուզում եմ նրա հետ երգել։ Կապ չունի, թե որ ազգից ես, այս երգը քեզ կպարեցնի, և դա հենց նրա ամենամեծ դրական կողմն է։ Եվ սա ես ձեզ ներկայացրեցի Մալենայի երգի վերաբերյալ անդրադարձների երևի թե 30%-ը, ամեն ժամ թարմացվում ու նոր անդրադարձներ են ներկայացնում։ Եվ էլ չասեմ, թե TikTok-ում ինչքան տեսանյութեր են ներկայացնում, տարբեր բլոգերներ, անհատներ, մի խոսքով երգը շատ են հավանել։ Իսկ մեզ մնում է հաջողություն մաղթենք Մալենային։ Դեկտեմբերի 19-ին Փարիզում նա Եվրատեսիլյան մեծ բեմին ներկայացնելու է Հայաստանը։